Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 44-րդ եւ 46-րդ հոդվածների եւ Երևանի ավականի 2018 թվականի հուլիսի 12-ի համար 154-ա որոշման համաձայն 2018 թվականի հուլիսի 16-ին ժամը 11-ին պետք է գումարվի Երևանի քաղաքապետի արտահերտ ընդունության Երևանի ավականու լիստը։ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 29-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն ավականում նիստ իրավազոր է, եթե նիստին ներկայ են ավականու անդամների օրենքով սահմանված թվի կեսից ավելին։ Սարգելի ավականու անդամներ, այս բարի դրությամբ Երևանի ավականու 2018 թվականի հունիսի 16-ի ժամը 11-ին գումարված նիստին ներկայ են ավականու 5 անդամներ։ Կորում չունեմ, հետևաբար Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 29-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն նիստ իրավազոր չէ, քանի որ նիստին չեն մասնակցում Երևանի ավականու անդամների օրենքով սահմանված թվի կեսից ավելի։ Ավականու հարգելի անդամներ, Երևանի ավականու կանոնակարգի 104-րդ կետի 2-րդ ենթակետի համաձայն հայտարարվում է 30 րոպե ընդմիջում։